Ողջույն հանրային ռադիոյի եթերում ռադիոլուրի հյուրասրահն է, տաղավարում աշխատում է Անի Մինասյանը։ Մի քանի ամիս առաջ, երբ ամեն ինչ նոր կորոնավիրուսի վարակը սկսվեց Չինաստանում, Չինաստանի Հուբեի նահանգի Ուհան քաղաքում, այնտեղ եւ ոչ միայն այդ քաղաքում, Չինաստանի այլ քաղաքներում եւս մենք հայրենակիցներ ունենք, որոնք վերադարձան Հայաստան դեռ ձմռանը, եւ տաղավարում այսօր հյուրընկալել ենք այդ քաղաքացիներից մեկին, Արամ Հարությունյանին, ով Հայաստանը վերադարձել հունվարի 31-ին։ Ողջույն Արամ, այսօր խոսելու ենք նոր կորոնավիրուսի մասին եւ հատկապես այն մասին, թե Չինաստանն ինչպես սկսեց արտակարգ իրավիճակում ապրել։ Դուք այդ օրերին այնտեղ եք եղել, ինչ կպատմեք։ Բարև ձեզ, շատ ուրախ եմ հյուրընկալվելու համար այստեղ ձեր տաղավարում։ Նախ ասեմ, հիվանդության պանդեմիան իհայտ է եկել 2019 թվականի դեկտեմբերի 19-ին Չինաստանի Հուբեի նահանգի Ուհան քաղաքում։ Ծովամթերքի եւ կենթայների շուկայի հետ կապված անձանց մոտ թոքաբորբային անհայտ ծագման առկայության հետ կապված։ Եվ սկզբում գիտնականները չեն կարողանում կողնորոշվել, ինչ ծագման է այդ վիրուսը, հետագայում պարզեցին, որ դա կորոնավիրուսն է, որը 70%-ով մոտ նման է սուր շնչառական վարակների և ունի նույն ախտանիշները, ինչպես սուր շնչառական վարակների դեպքում են իհայտ գալիս, այսինքն չորհաս, մարմնի ջերմաստիճանի բարձրացում, ինչպես նաև հոգնածություն, մրսածություն, այո, թուլություն։ Եվ արդեն հետագայում հունվարի կեսերին, երբ հետս հետ է ավելացան դեպքերը, Ուհան քաղաքում հայտարարվեց կարանտին և ամբողջապես փակվեցին տրանսպորտային հանգույցները, ինչպես նաև օդանավակայանները, մուտքերը և ելքերը դեպի այդ քաղաք, ինչպես նաև հանրային ժամանցի վայրերը, ռեստորանները, սրճարանները և… Այսինքն քաղաքն ամբողջությամբ մեկուսացվեց… Այո, քաղաքն ամբողջապես մեկուսացվեց։ Եվ քանի որ այդ ժամանակահատվածը համընկավ նաև Չինաստանում իրենց չինական օրացույցով նոր տարվա հետ, հետևաբար տեղաշարժերը դեպի Ուհան քաղաք և Ուհանից դեպի մնացած նահանգներ ավելի շատացան, և դրա հետևանքով տարածվեց հիվանդությունը նաև Չինաստանի մոտ 18 նահանգներում, ինչպես նաև Չինաստանից դուրս։ Այսինքն շփումը բերեց նրան, որ միանգամից այդպես արագ տեմպերով սկսեց տարածվել վիրուսը։ Այո, շփումը բերեց նրան, որովհետև ինչպես արդեն նշեցի, մարդկային մեծ հոսքեր սկսեցին տեղաշարժվել դեպի այլ նահանգներ, ինչպես նաև Չինաստանից դուրս։ Հետևաբար ստեղծված իրավիճակի հետ կապված առողջապահության համաշխարհային կազմակերպությունը արդեն արտահերթ նիստ հրավիրեց և որոշեց այն ճանաչել միջազգային առողջապահական արտակարգ իրավիճակ։ Դա ավելի ուշ, իսկ մի փոքր ձեր պատմությանը անդրադառնանք։ Դուք հունվարի 31-ին որոշում կայացրեցիք վերադառնալ Հայաստան, այն ժամանակ, երբ ոչ միայն Հայաստանում, այլև տարածաշրջանում նոր կորոնավիրուսի համաճարակի դեպք չկար, և կարծես թե Չինաստանում էլ իրավիճակը այնքան վտանգավոր չէր, հատկապես այն քաղաքում, որտեղից որ դուք եք։ Այո, ես ապրել եմ Շանհայ քաղաքում, և ինչպես արդեն նշեցի, հետս հետ է օրեցօր ավելանում էին հիվանդության և մահացության դեպքերը, եթե հունվարի վերջը, հունվարի 20-ի դրությամբ կար մահացության 10 և հիվանդության մոտ 400 դեպք, արդեն հունվարի 31-ին, երբ ես որոշում կայացրեցի, որպեսզի տոմս գնեմ և վերադառնամ հայրենիք, գրեթե 4-ի կամ 5 անգամ ավելի շատացել էին դեպքերը, և ստեղծված իրավիճակում ես հարկավարեցի, որ հնարավորինս շուտ վերադառնալ հայրենիք։ Եվ ես ուզում եմ իմանալ այն պահին, երբ դուք վերադառնում էիք, հա, հունվարի 30-ին, 31-ին, նախորդող շաբաթներին, արտակարգ իրավիճակ ասելով, հա, մի փոքր բացեք ճակերտներ, ինչ էր նշանակում, տանից միայն դուրս չէիք գալիս, ուսումնական հաստատություններն էին փակ, ինչ ասել է, հա, ինչպես էր արտահայտվում արտակարգ դրությունը Չինաստանում։ Շատ լավ, քանի որ հունվարի 20-ին, արդեն 22-ին ներողություն հայտարարվեց կարանտին Հուբեի նահանգի Ուհան քաղաքում, հետս հետ է ավելացան դեպքերը նաև մյուս նահանգներում, ստեղծվեց այնպիսի իրավիճակ, որ բոլորս ինքնամեկուսացել ենք մեր բնակարաններում, չէին աշխատում սուպերմարկետները, խանութները, դուրս էին գալիս հնարավորինս անհրաժեշտության դեպքում, այսինքն առավոտյան շուտ կարող էին գնալ խանութ, գնալ բավարար քանակությամբ մթերք ամբողջ շաբաթվա պատրաստելու համար և նորից վերադառնալ մեր բնակարանները։
Պետք է նշել, որ ստեղծվել էր մի փոքր խուճապային իրավիճակ, որովհետև հիվանդության դիմաց դեղամիջոց դեռևս հայտնաբերված չէր։ Եվ հետևաբար օրեցօր ավելացող մարդկային զոհերը, ինչպես նաև հիվանդության դեպքերը, ինչպես նաև հաշվի առնելով այն, որ չկար դեղամիջոց, հստակ մարդկանց մոտ տիրում էր խուճապային իրավիճակ։ Նաև բարձր էր խուճապը։ Այո, բարձր էր խուճապը, կարելի ասել, սկզբնական շրջանում, հատկապես պետք է նշեմ, որ Չինաստանում ամեն օր արտադրվում է մոտ 20 միլիոն դիմակներ, նաև վերջանում էին դիմակները։ Ամայի փողոցները, փակված տրանսպորտային հանգույցները և այդ ընդհանուր իրավիճակը բերում էր, ստեղ հանգեցնում էր որպիսի խուճապային իրավիճակ, այո։ Որոշեցիք հետ դառնալ, որովհետև այնտեղ արտակարգ դրություն էր և դուք տանն էիք մնում, իսկ պարենի պակասություն կար, մանավանդ այն դեպքում, երբ չինական խոհանոց, այսպես չինական ուտելիքները այնքան էլ մեր քիմքին հատուկ չեն, ինչպես էիք կարողանում սնվել, ինչ մթերքներով էիք հիմնական սնվում։ Պետք է նշեմ, որ Շանհայում կան ինչպես արտասահմանյան, այսինքն դրսից բերված ապրանքներ, այդպես էլ կան չինական արտադրության հացաբուլկեղեն և նմանատիպ սննդի բարենային միջոցներ։ Պետք է նշել, որ որոշակի խանութներում պաշարներ այնուհանդերձ մնացել էին, և եթե դու օրինակի համար առավոտյան շուտ գնում ես սուպերմարկետ և հերթից, այսպես ասած, առաջ ես ընկնում, կարող ես ձեռք բերել բոլոր տեսակի մթերք։ Կարելի ասել, որ պետք է հասցնես, որ այդ ամենը ձեռք բերես, որովհետև մեծ քանակությամբ, դե այնտեղի մասշտաբներն էլ հաշվի առնելով, բոլորը ուղվում էին դեպի սուպերմարկետներ, որպեսզի կարողանային ձեռք բերել այդ միջոցները, բայց մեծ ցանկության դեպքում կկարողանայիր ձեռք բերել և քո սննդի հարցը կարողեիր լուծել։ Իսկ էլի այսպես մեծականակին շատ գնումներն անում չինացիներն էլ, հա, մեծ չափերով, հա։ Այո, մեծականակ գնումներ էին անում, սապում էինք արդեն ծովամթերքից, ինչպես նաև մսային տեսականուց, հիմնականում աշխատում էին գնել հացաբուլկեղեն, մակարոններ, բրինձ, նմանատիպ ծուվ, նմանատիպ սնունդ, որպեսզի հնարավորինս զերծ մնանք շփումից, այդ էպիդեմիայի, այսինքն ախտանիշների հետ շփումից, որը որ հանգեցնում է այդ հիվանդությանը։ Լավ, երբ արդեն ուղևորվեցիք, հա, այսպես օթանավական ճանապարհը շարունակենք, ինչ միջոցառումներ ձեռնարկվեցին նախ Շանհայի օթանավակայանում, ճանապարհին հասնելը հեշտ էր թե դժվար, ես նաև կուզեի իմանալ, արդյոք թաղամասից թաղամաս, ոչ միայն քաղաքից քաղաք, այլ նաև թաղամասից թաղամաս ուղևորվելը որևէ դժվարություն առաջացրել է թե ոչ, և հունվարի 31-ին նաև երկրի սահմանը հատելը, հա, ինչ դժվարություն էր առաջացնում, կամ եթե չկար դժվարություն, ինչ կասեք։ Կոնկրետ հունվարի 31-ի դրությամբ կարող եմ ասել, որ դժվարություն այդ օրվա հետ կապված ես չեմ նկատել, որովհետև կանխատեսում էի, որ հետագայում ինչպես եւ այդպես էլ եղավ, մի քանի ավիաուղիներ արդեն փակվեցին դեպի Հայաստան ուղևորվող, եւ պետք էր նաեւինը շատ շտապ ձեռնարկել միջոցառումներ Չինաստանից դեպի հայրենիք վերադառնալու հետ կապված։ Կոնկրետ թաղամասից թաղամաս տեղաշարժվելու խնդիր չեմ նկատել այնտեղ, բայց մի շարք շենքերում, այսինքն հանրակացարանային շենքերում եւ նաեւ բնակարաններում, մուտքի մոտ հստակ կերպով դրսի մարդկանց չէին թողում ներթափանցել ներս, այսինքն տվյալ շենքի բնակիչը կարող էր միայն մտնել իր բնակարան և դուրս գալ, այսինքն խստացում կար այդ մասով, բայց տեղաշարժվելու կոնկրետ քաղաքի ներսում խնդիր չկար։ Իսկ բայց իմաստը չկար, որովհետև ինչպես արդեն նշեցի, ամեն ինչ փակ են այնտեղ, և ամենալավ տարբերակը այդ իրաստեղծված իրավիճակում տանը մնալն էր, ինքնամեկուսանալը և պաշտպանելով բոլոր միջոցները։ Իսկ պետական մակարդակով էր այդ վերահսկողությունը արվում, ինչպես ասում եք, ասենք մուտքերի մոտ ոստիկաններ էին հսկում, թե բուժ աշխատողներ, ինչպես էր դա տեղի ունենում։ Պետք է նշեմ, որ պետությունը շատ մեծ հոգատարություն և ուշադրություն է ցուցաբերել քաղաքացու հանդեպ, ինչպես չինացիների, այնպես էլ արտասահմանցիների հետ կապված։
Օրինակ, ես գիտեմ մի քանի համալսարաններ, որտեղ արտասահմանցի ուսանողներին օրը 3 անգամ սնունդ էին տրամադրում պետության մակարդակով, ինչպես նաև առաքում, եւ այդ ամենը անվճար, ինչպես նաև անվճար բժշկական դիմակներ էին առաքում նրանց։ Պետք է նշել նաև, որ Չինաստանի քաղաքացիներն էին արտասահմանյան քաղաքացիների հետ կապված շատ ուշադիր, որովհետեւ նրանք հնարավոր է ունենային լեզվի փոխհարաբերությունների խնդիր, չինարեն լեզվի մասնակցություն, ինչպես նաև ադապտանալու տվյալ միջավայրի, բայց նրանք, չինացիները, ամեն կերպ աջակցում էին արտասահմանցիների, ինչպես արդեն նշեցի, պետությունը հստակ մեխանիզմներ ցուցաբերում, նույնը մենք արդեն գիտենք, 10-օրում հիվանդանոց կառուցեցին նրանք, բժիշկները աշխատում էին 24-ժամյա ռեժիմով, նաև համասարաններում, հանրակրթական դպրոցներում, դպրոցների ուսանողների եւ աշակերտների համար այդ սննդի եւ դիմակների եւ ժեշտ միջոցների տրամադրումը, հետևաբար կար վերահսկողություն, ինչպես նաև շատ մեծ պարտավորվածություն եւ հոգատարություն քաղաքացիների հանդեպ։ Իսկ ձեր դիտարկմամբ, մարդիկ պատրաստ էին այս արտակարգ իրավիճակին եւ առհասարակ, հա, այսպես ասած, վիրուսի ընդունելուն, ու քանի որ հաշվի առնելով նաեւ Չինաստանի բնակչության քանակը, հա, այնտեղ մասշտաբները լրիվ այլ են, ձեր դիտարկմամբ մարդիկ պատրաստ էին։ Իմ կարծիքով մարդիկ կոնկրետ այսպիսի համաճարակի պատրաստ չէին, որովհետև սա անհայտ ցակման էր եւ չկար նաեւ դեղամիջոց դրա դիմաց, հետեւաբար այդ մտքերը նույնպես առաջացնում էին քուճապային իրավիճակ, բայց ստեղծված իրավիճակից ելնելով, նույնպես հաշվի առնելով տվյալ իրավիճակը, բոլորը կարողացան միահամուռ կերպով պայքարել այս համաճարակի դիմաց, նույնը վանկարկումներով իրենց տներից, առաջ Չինաստան, առաջ Վուհան, ինչպես մենք արդեն տեղյակ ենք, պետք է նշեմ, որ այդ մարտական ոգին պահպանվում էր Չինաստանում եւ նրանք կարողացան միամուռ պայքարով եւ միամուռ ուժերով, ինչպես նաեւ պետության շատ մեծ աջակցությամբ, կարելի ասել, հասցնել ավարտին եւ հաղթել հիվանդության տարածմանը։ Իսկ իշխանությունների գործողությունների նկատմամբ վստահություն կար, հա, այսինքն արտակարգ դրություն հայտարարելու մեջ, ընդհանրապես քայլերի հերթականության մեջ չինացիները իրենց իշխանության գործողություններին վստահությամբ էին վերաբերում։ Այո, երբ դու տեսնում ես այդպիսի վերաբերմունք պետության կողմից, այսինքն հստակ միջոցներ հիվանդության կանխարգելման հետ կապված, հետևաբար արդեն սկսում ես մեծ վստահություն ունենալ իշխանության եւ պետության նկատմամբ, եւ կարող եմ ասել, որ ժողովուրդը այո վստահում էր իրենց պետությանը եւ նրանք էլ բոլոր անհրաժեշտ միջոցառումները քաղաքացիների նկատի ունեմ պահպանում էին հիվանդության կանխարգելման դեմ եւ փորձում էին շատ, կարելի ասել, պատվով դուրս գալ այսպիսի իրավիճակից։ Լավ, արդեն գալով օթանավակայան, հա, ի՞նչ գործողություններ տեղի ունեցան, հա, ի՞նչ քայլեր ձեռնարկվեցին ձեզ որպես ոչ Չինաստանի քաղաքացի հունվարի 31-ին այդ արտակարգ իրավիճակում երկրից դուրս թողնելու համար, հաշվի առնելով, որ դուք ուղիղ չվերթով չեք գալիս Հայաստան, այլ պետք է նաև, հա, այլ երկրով էլ անցնեիք, դրա մասին կպատմեք նաև, թե այնտեղ ինչա տեղի ունեցել, բայց Շանհայից դուրս գալուց, հա, օթանավակայանում արդյոք չափեցին ձեր ջերմությունը, բժիշկներ այնտեղ կային թե չկային, ինչպես էր աշխատում օթանավակայանը։ Այո, պետք է նշեմ, ինչպես օթանավակայաններում, այնպես էլ մետրոներում եւ նաեւ շենքերի մոտ մուտք ու ելքի ժամանակ տեղի են ունենում հստակ ջերմաշճանային ստուգումներ, ինչպես նաեւ արտաքին ստուգումներ, կային հատուկ սարքեր, որոնք ցույց էին տալիս թոքաբորբի առկայության դեպքում, դա նշում եմ ես օթանավակայանի հետ կապված, սկզբից ջերմաչափային ստուգում, այնուհետեւ անցնում էր այդպիսի սարքերի միջով և ցույց էր տալիս կոնկրետ ռենտգենային սարքերի միջոցով ցույց էր տալիս օրգանիզմում իրավիճակը, այսինքն ունես տվյալ հիվանդության ախտանիշներ թե ոչ։ Բավականին խիստ մակարդակով էր դրված այդ ամենը, որը չեմ կարող նշել մեր հարևան պետության հետ կապված, որտեղով էլ որ ես տարածիկ չվերթեմ ունեցա, նույն Ռուսաստանի մասն է խոսքը։ Դե Ռուսաստանի հետ մենք սահման չունենք, բայց այնտեղ ինչ էր տեղի ունենում, այսինքն այնտեղ ստուգումներ չէին իրականացում։
տարանցիկ չվերթ ունեցող ուղևորների հետ կապված, այնտեղ շատ կարելի ասել մակերեսային մակարդակով էր դրված այդ հարցը, միայն ջերմաստիճանային ստուգում, այն էլ շատ արագ, պատկերացրեք, այդպիսի հոսքի մեջ ուղղակի պահում էին այդ սարքերը ջերմաստիճանային ստուգման, երևի թե հնարավոր էլ չէր հասկանալ ով ուներ ջերմություն այդ հոսքերի մեջ, ով չուներ ջերմություն, շատ մակերեսային մակարդակով էր, և պետք է նշեմ, որ Չինաստանի Հանրապետությունում շատ խիստ վերահսկողություն կար այդ ամենի հետ կապված, նույնիսկ եթե ունես 37-2 կամ 3 ջերմաստիճան, անմիջապես նրանք մեկուսացնում էին քեզ 14 օրվա կարանտինային ռեժիմով, այդ ինչպես հայտնի է ինկուբացիոն շրջանը, որպեսզի այնտեղ ավարտես, բայց որը չեմ կարող ասել մեր այդ մյուս երկրների հետ կապված, որտեղ որ եկել են։ Դուք եկաք Հայաստան և մեզ մոտ ինչպես էր ստուգեցին, ասում եմ դեռային ժամանակ արտակարգ իրավիճակի մասին խոսք չկար, անգամ տարածաշրջանում դեռ որևէ դեպք գրանցված չէր նոր կորոնավիրուսի, ու իմիջիալոց նաև մի հարց ևս, դուք մենակ եք եկեք այլ հայրենակիցներից ևս տեղեկություններ ունեք, ովքեր այդ ժամանակահատվածում ևս եկել են։ Ինձ հետ պետք է նշեմ, որ եկել էին մոտ 5 հայաստանի քաղաքացիներ, որոնք նույնպես Չինաստանում աշխատում էին, ինչպես նաև սովորում, և օդանավակայաններում, այո, դիմակներով բժիշկները հսկում էին, բոլորին առանձնացնում էին, տվյալ կոնտակտային տվյալներ էին վերցնում, հետագայում հսկողության տակ պահելու նպատակով, բայց ես պետք է նշեմ, որ շատ կարևոր հանգամանք, որը պետք է սկզբից պետական մասշտաբով շատ մեծ ռեսուրսներ և խիստ վերահսկողություն սահմանվեր բոլոր ուղևորներին, որոնք գալիս են ռիսկային գոտիներից, այսինքն ռիսկային երկրներից, միանգամից 14 օրվա ռեժիմով կարանտինային մեկուսացման հետ կապված, որը որ չէր եղել այդ ժամանակ։ Հիմա մենք փորձում ենք այդպես կազմակերպել, բայց եթե այդ միջոցները և այդ միջոցառումները ձեռնարկվեին, այսինքն հենց սկզբից, երբ արդեն մենք լսեցինք այդպիսի տեղաշարժերի և հիվանդության հոսքի հետ կապված, եթե այդ ժամանակ արդեն ձեռնարկվեին միջոցառումները, միգուցե մենք ոչ մի դեպք էլ չառանձնագրեինք Հայաստանի Հանրապետությունում։ Նրանք կարելի ասել թողել էին քաղաքացու խղճի վրա և ինքնագիտակության վրա։ Ես կոնկրետ Հայաստան, երբ մտա Հայաստան, միանգամից 14 օր մեկուսացա առանձին ինքս իմ նախաձեռնությամբ։ Այո, ես կուզեի, որ մենք ինձ համար զրույցի ամենահետաքրքիր ու ամենակարևոր մասին գայինք, դուք ըստ էության ախտանշաններ չեք ունեցել վերադառնալուց հետո, այսինքն հաս, հաթուլություն, ջերմություն կարծեմ ունեցել եք շատ քիչ, այո, աննշան մի քանի օր, բայց ինքներդ որոշել եք և ինչպես նշեցիք, հա, ինքնագիտակցություն մակարդակով, հա, ինքներդ որոշել եք, որ ռիսկային գոտուց եք եկել, և կարծեմ 14 օրից ավել էլ դուք ինքնա մեկուսացվել եք, այսպես ասած, ձեզ համար կարանտինային ժամանակաշրջան եք սահմանել, և փառք Աստծո դուք վարակված չեք եղել, բայց ես կխնդրեմ մի փոքր պատմեք և ներկայացնեք նաև այդ ինքնագիտակցության մասին և ինքնա մեկուսացման կարևորության մասին, հատկապես սա կարևոր որ է այս դեպքում և ձեր դեպքում այն ժամանակ, երբ ասում եմ մեզ մոտ, որևէ դեպք անգամ չէր արձանագրվել։ Այո, շատ կարևոր է, որպիսի բոլոր քաղաքացիները, անկախ նրանից պետությունը ձեռնարկում է այդպիսի միջոցառումներ թե ոչ, ունենան այդ գիտակցությունը, իրենց և իրենց շրջապատի անվտանգության նկատառումներից ելնելով, որովհետև կոնկրետ իմ պարագայում Շանհայում շատ աննշան դեպքեր էին արձանագրվել, բայց ես միևնույն է, հաշվի առնելով այդ 0.00 շատ աննշան տոկոսը, ինքնա մեկուսացա և հնարավորինս շրջապատիս զերծ պահելու, այդպիսի վարակվելու հավանականությունից։ Շատ կարևոր է, որ բոլոր քաղաքացիները ունենային այդ գիտակցությունը, կարող եմ նշել, որպիսի նրանք նույնպես սեփական նախաձեռնությամբ անցնեին 14 օրյա մեկուսացման ռեժիմի, կարանտինային ռեժիմի։ Ինձ հետ եկող մի շարք հայրենակիցներ,
վարվել են այդպես, այսինքն նրանք նույնպես հայրենիք վերադառնալուն պես օդանավակայանից մեկուսացել են երկու շաբաթի ռեժիմով, բայց կային նաև քաղաքացիներ, որոնք կարելի ասել մատների արանքով էին նայում այդ ամենին և միևնույն ժամանակ վտանգելով իրենց շրջապատի անվտանգությունը։ Դե ձեր դեպքը և ոչ միայն ձեր, նաև բոլոր նրանց, ովքեր Չինաստանից էին վերադարձել, ինքնամեկուսացման փորձը ցույց է տալիս, որ նախ դա աշխատող տարբերակ է և անպայման պետքական տարբերակ է, և հետո Չինաստանից, այսպես ասած, բերված վիրուս մենք այս պահին չունենք, այսինքն Չինաստանից եկած քաղաքացիները, հա, ինքնամեկուսացման, ինքնամեկուսացում կատարելով կանխել են նաև վիրուսի տարածումը, հավանական տարածումը։ Այստեղ մի հարց ես կուզեի տալ, գուցե որովհետև դուք ավելի մոտ և ոչ միայն ավելի մոտ, հա, դուք հենց այնտեղ տեսել եք իրավիճակը, գուցե դա էր պատճառը, որ ինքնագիտակցության մակարդակը բարձր է եղել նաև։ Մի գուցե նաև դա է պատճառը, ինչպես նաև հարցին չես մոտենում էգոիստաբար, նաև մտածում ես շրջապատի, շրջակա միջավայրի, ինչպես նաև ընտանիքի և հարազատների մասին, բայց դա կապ չունի, դու վերադառնում ես Չինաստանի Հանրապետությունից, թե Իտալիայի Հանրապետությունից, Իտալիայից եկող քաղաքացիները նույնպես նույն սկզբունքով կարող են ինքնամեկուսանալ, ինչպես նաև Իրանից եկող քաղաքացիները, և այդ տարբերակով արդեն կկանխեին վիրուսի տարածումը։ Բայց պետք է նշել նաև, որ պետությունից էլ է շատ բան գալիս, եթե հստակ սահմանվեին այդ պարտադիր միջոցները ինքնամեկուսանալու, այսինքն ոչ մի տարբերակ չթողեին քաղաքացուն սեփական նախաձեռնությունով կամ ինքնամեկուսանա կամ չէ, եթե այդպիսի տարբերակ չթողեին, այլ պարտադիր կերպով ինքնամեկուսացվեին, հնարավոր է, որ կանխեինք այս ամենի տարածումը, բայց առաջինը դա գալիս է մարդուց, և բոլորը ինձ թվում է պետք է ունենան այդ գիտակցությունը, որպեսզի հետևեն միջոցառումը։ Իսկ ավելի մանրամասնելով, հա, ինքնամեկուսացում հասկացությունը, ինչ է կարել, հա, ինչպես եք ինքնամեկուսացել, նախ մենակ եք իսկապես եղել, թե ինքնամեկուսացել եք տանը, որտեղ տան մնացած անդամների հետ եք եղել, ինչով եք զբաղվել, մի փոքր ավելի մանրամասնեք, որովհետև ինքնամեկուսացում բառն էլ շատ հաճախ շատերի մոտ առաջացնում է հենց խուճապ, հա, ասում են ինչպես կարող եմ ես 14 օր կամ ավելի մի փոքր տանից դուրս չգալ, ինչով եմ զբաղվելու, խանութ ինչպես եմ գնալու, նմանատիպ այլ հարցեր են առաջանում, և խուճապը առաջանում է չիմացությունից և ոչ պարս ու ոչ գիտակցված բացատրությունից։ Ինչ է կարել դուք, հա, ինչ է նշանակում ինքնամեկուսացում։ Ինքնամեկուսանալ բառը իր հերթին նշանակում է, այսինքն դու քեզ մեկուսացնում ես հասարակությունից և շրջապատից։ Կոնկրետ ես օդանավակայանից դուրս գալուն պես ուղևորվել եմ իմ առանձին բնակարան, որտեղ ոչ մեկ չի բնակվում, ոչ մի անձ չի։ Հուսամ ձեզ մի քանի հոգով չեն դիմավորել օդանավակայանում։ Ոչ, ինձ մի քանի հոգով չեն դիմավորել, նույնիսկ դիմավորելուց դիմավորել է հայրս, որը եղել է երկու կամ ավել 2 մետր հեռավորության վրա, այսինքն շատ մոտ շփումներ, սերտ շփումներ տեղի չունեցել, և մենք եղել ենք դիմակներով, ես նույնպես ամբողջ ընթացքում թռիչքի ժամանակ, այնուհետև նա միանգամից ինձ ուղեկցել է իմ առանձին բնակարանը, որտեղ ոչ մեկ չի բնակվում, ես 2 շաբաթ այնտեղ միայնակ, կարելի ասել, բնակվել եմ։ Ինձ տրամադրում էին սնունդ տան անդամները, որոնք խանութից գնում էին սնունդ և բերում էին բնակարանի մոտ, թողնում էին, և ես այնուհետև վերցնում էին, այսինքն ինքնամեկուսացում ասվածը դա մեկուսացնում է դու քեզ մեկուսացնում ես շրջակա միջավայրից և շրջապատից։ Իսկ ինչով էիք սնվում հիմնականում նաև այդ ընթացքում, այդ ընթացքում նորից հնարավորինս խուսափում էի մսային ուտելիքներից, ինչպես նաև ծովամթերքից, հացաբուլկեղենով և նմանատիպ մրգեր, այո, մրգեր, բանջարեղենային սնունդ, մրգեր, հացաբուլկեղեն, կրճատում էի սեղենը և մնացած այդ
ծովամթերքները։ Ձեր փորձից ելնելով նաև, ինչով խորհուրդ կտաք զբաղվել այն մարդկանց, ովքեր ինքնամեկուսացված են կամ ինքնամեկուսացվելու են, և բոլոր այն մարդկանց, ովքեր դուրս չեն գալու տանից և տանն են լինելու, հա, ինչով զբաղվեն, ու նաև հետաքրքիր է, կխնդրեի զուգահեռներ անցկացնեիք էլի Չինաստանի հետ, ինչպես էին մարդիկ իրենց զբաղեցնում, հա։ Մարդիկ շատ աշխատողներ աշխատում էին նաև իրենց բնակարաններից Չինաստանում, այդպիսի տարբերակել նորից դիտարկվում էր, այսինքն ոչ բոլոր օֆիսներն էին ամբողջապես փակված, կային նաև հաստատություններ, որտեղ աշխատողները կարող էին նաև տնից աշխատել։ Արտասահմանցիների մասով կարող եմ ասել, որ նրանք փորձում էին ավելի խորացնել չինարենի գիտելիքները, օրինակ, այսինքն դու կարող ես նոր լեզու սովորել այդ պայմաններում, ամբողջովին փակված ես տանը, կարող ես ինչ-որ օգտակար բան անել քեզ համար, նույնը նոր լեզու սովորելը, որը ես նաև այստեղ եմ փորձում պահպանել։ Այսինքն ստեղծված իրավիճակը կարելի է ասել, դու կարող ես ծառայեցնել քեզ ինքնակատարելագործվելու և ինչ-որ նոր գիտելիք կամ նոր նվաճումներ ձեռք բերելու համար, դու պետք է հնարավորինս դրականը քաղես ստեղծված իրավիճակից, և նաև դա կօգնի, որ ինչ-որ չափով շեղվես այսպիսի խուճապային իրավիճակից և կենտրոնանաս ավելի դրական զբաղմունքի շուրջ, որը նաև կնպաստի քո ինքնազարգացմանը, ինքնակատարելագործմանը։ Ես գիտեմ, որ Չինաստանում դուք չեք սովորում, այլ աշխատում էիք, և աշխատում էիք դպրոցում, նախակրթարանում, այո, մասնավոր նախակրթարանում, որտեղ աշխատում էիք երեխաների հետ, և ինքնաբերաբար, հա, ձեր աշխատանքը բնականաբար տեղափոխվեց տուն, հետո նաև ուղղակի փակվեցին դպրոցները և չկարողացաք այլևս աշխատել, երեխաների հետ կապ պահում եք, թե ոչ։ Այո, երեխաների հետ կապ պահում ենք ինտերնետային ծրագրերի միջոցով, ինչպես նաև վիդեոզանգերի միջոցով, փորձում ենք նաև ինչ-որ հոլովակներ ուղարկել իրենց, որպեսզի մեր աջակցությունը ցույց տանք նույն արտասահմանցիների կողմից, այդ տարբերակով նորից ամրապնդելու և նրանց տրամադրությունը պահելու համար, կայելի ասել։ Բարձր պահելու համար։ Այո, բարձր պահելու համար։ Դասեր անցկացնում եք online, ինչ վերադարձել եք։ Որոշ հաստատություններ անցկացրել են online դասեր, կոնկրետ մեր նախակրթարանում նրանք չանցկացրեցին online դասեր, որովհետև կային նաև երեխաների շատ ցածր տարիքային խումբ, որոնց հետ դժվար կլիներ ինտերնետի միջոցով, այսինքն նրանց վարկը կարող չկարողանային երկար նստել այդ սարքի շուրջ, հետևաբար այդ պատճառով մենք կասեցրեցինք online դասեր, բայց որոշ հաստատություններ, որտեղ հիմնականում ավելի մեծ տարիքային խումբ է երեխաների, ինչպես նաև դեռահասներ են, նրանք այո անցկացնում են online դասեր։ Իսկ պատրաստվում եք արդյոք վերադառնալ հետ, և եթե այո, ապա երբ, ու վաղ, հա, ինչ-որ վտանգ չեք տեսնում, չկա։ Կոնկրետ այս պահին վտանգ չեմ տեսնում Չինաստանի հետ կապված, որովհետև երբ վերլուծում է ստեղծված իրավիճակը, Չինաստանը այս պահին համարվում է աշխարհի ամենաապահով երկրներից մեկը, որովհետև նրանք արդեն կանխել են այդ վիրուսի տարածումը և նոր դեպքեր էլ չեն գրանցվել, հետևաբար ես երևի թե կսպասեմ որոշակի ժամանակահատված, այնուհետև նորից կվերադառնամ այնտեղ աշխատելու նպատակով։ Մոտավորապես ինչ ժամկետների մասին է խոսքը։ Մոտավորապես 2 ամիս ևս կսպասեմ, որովհետև կոնկրետ իմ աշխատանքը կապված է նախակրթարանի հետ, որտեղ աշխատում եմ երեխաների հետ, երեխաներ ունեն ծնողներ, բնականաբար, որոնք նույնպես պետք է կողմ լինեն, որ իրենց երեխաներին տանեն դպրոց, այսինքն մինչև չհամոզվեն, որ իրավիճակը լրիվ շտկվել է, դա վերադառնալ ինձ թվում է անիմաստ է։ Նշեցիք, որ ձեզ հետ վերադարձել էին Չինաստանից մեր համակաղակացիներից 5-ը ևս, վստահ եմ նաև տեղյակ եք շատերի մասին, գիտեք, իրենց հետ կապ պահում եք, իրենք ինչով են զբաղվում, իրենք արդյոք էլի ինքնամեկուսացել են, թե չէ, վերադառնալուց հետո հայրենիք։ Վերադառնալուց հետո, ինչպես արդեն նշեցի, որոշ մեր հայրենակիցներից նույնպես դիմել են ինքնամեկուսացման սկզբունքի, բայց նաև եղել են իմ ընկերների շարքում
ընդունում այնպիսիք, որոնք չեն կատարել այդ պայմանները ինքնամեկուսացման, նրանք նույնպես կարելի ասել գտնվում են անորոշ իրավիճակում, հստակ չգիտեն ժամկետներ հետ վերադառնալու հետ կապված, այսպես սպասողական ռեժիմ է կարելի ասել, նրանք նույնպես փորձում են տնային պայմաններում, կամ որոշները օնլայն դասեր են անում, մնացածը նաև լեզվի մակարդակն են փորձում լավացնել, չինարեն լեզվի, կարելի ասել անորոշ իրավիճակ է, որովհետև Չինաստանում մեզ նույնպես հստակ ժամկետներ չեն հայտնում և բոլորս կարելի ասել սպասման մեջ ենք։ Իսկ այստեղ դուք ինչով եք կոնկրետ զբաղվում հիմա, ինչ զբաղմունք եք ձեզ գտել։ Այս պահին փորձում եմ հնարավորինս շատ գտնվել ընտանիքիս և ընկերներիս կողքին, ինչպես նաև արդեն նշեցի, փորձում եմ լեզվի ունակությունները շատացնել, նաև ինչու չէ անգլերենի իմացությունը ավելի բարելավել, մակարդակը բարձրացնել և կարելի ասել այդքանը այս պահի դրությամբ։ Եվ ամփոփելով մեր զրույցը, որը բավական հետաքրքիր էր, կարող եք ասել մի նախադասությամբ, հա, ձեր կարծիքով որն է հիմնական քայլը, որը պետք է մեզանից յուրաքանչյուրն անի որպես քաղաքացի, անկախ նրանից, թե պետությունը այս պահին հա որոշում է արտակարգ դրություն հայտարարել, թե ոչ, և ինչ քայլեր է ձեռնարկում։ Իմ կարծիքով ամենասկզբում յուրաքանչյուր ոք պետք է գիտակցի և պահպանի հիգենայի կանոնները, դա ամենասկզբում, որոնք շատ պարզ են, կան մի քանի կետեր, որոնց բարելավելու դեպքում կարող ես մաքսիմալ կրճատել հիվանդանալու հավանականությունը, նույն է միշտ ձեռքերը ախտահանել, ձեռքերը լվանալ, չդիպչել դիմային հատվածներին, ինչպես նաև չշփվել հիվանդություն ունեցող, նույնիսկ գրիպ և շնչառական հիվանդություն ունեցող մարդկանց հետ, հնարավորինս այդ կերպով փորձել կանխարգել հիվանդության տարածումը, ինչպես նաև եթե ախտանիշներ են հայտնվել, միանգամից դիմել բժիշկի օգնության, պարզել ինչի հետ է դա կապված և այդ տարբերակով նույնպես զերծ պահել շրջապատին և քո հավանական հիվանդանալու հավանականություն։ Շնորհակալություն Արամ, տաղավարում աշխատում էր Անի Մինասյանը, ես հյուրընկալել էի հունվարի 31-ին Չինաստանից մեր երկիր ժամանած մեր հայրենակից Արամ Հարությունյանին, ով կիսվում էր իր փորձով, ով անկախ արտակարգ իրավիճակից, անկախ ախտանիշներից իրեն իր համար մեկուսացում էր հայտարարել և 14 օր կարանտինում է եղել, նրա մոտ որ հիվանդությունը չէր հայտնաբերվել, այո, եթերում ռադիո լուրի հյուրասրահներ, տաղավարում աշխատում էր Անի Մինասյանը։ Շնորհակալություն։